Հիսուս եկեղեցին գսիրե, ասե այսօրվա նույթը, ինչպես գիտեք սիրո դոնը պիտի դոնվի քալ ուրբաթ օրը, եւ ըսի եթե իսկապես ասնույթի մասին չի խոսեի թաբու գլա, ինչպես սիրո դոնին գրնանք մոդենալ եւ սիրո պատկամը չառնել։ Over ինձի գիտե որ պատկամներուն չեն կնարը սպասել ինչ պիտի ըսվի, so as արիտով, as նույթով քիչ մը twist պիտի ենեմ պատկամը եւ երկու դարբեր նույթի մասին խոսիլ։ So այս մեր նույթը երկու շաբթը վավրա պիտի բաժնվի այս շաբաթ եւ քալ շաբաթ։ Ինչու։ Բաճար մգա շատ մարդիկ կփապակին ասիգեցին անդամ լալ եւ իբր հովիվ ինձի շատ մեծ ուրախություն է ասիգա շատ գհբարդանամ ոչ ցեզմով բայց ինչ որ ասված գնե որ ասիգեցին մեջ որ մարդիկ իսկապես գուզեն անդամ լալ ասիգեցին եւ ասի արիթեն օգտագործվենք եւ աս երկու նյութերը միասին տնենք ինչպես Հիսուս եւ ասված ասիգեցին գսիրե ոչ թե միան ասիգեցին բայց իր եկեղեցին գսիրե եւ անդամության մասին ասել է թե երկու դարբեր պատկամ ոչ երկու դարբեր պատկամեն ավելի պիտի ունենանք աս մեկ սիրո դոնին դագը պիտի սորվենք ինչ է սերը Պիտի սորվենք ինչ է սերը, որ Աստված ունի իր եկեղեցին համար։ Պիտի սորվենք ինչ է եկեղեցին եւ պիտի սորվենք ինչ է եկեղեցի անդամը լալ։ Եվ ամեն ասիգա երկու շաբթվա մեջ։ Սա ասած մեզի առաջնոտ եւ օգնի։ Disappointing գողմը, ոչ հուսահատության գողմը, բայց disappointing գողմը, որ ասիգա ամենա boring Valentine's message-ն է, որ պիտի լսեք ինձ մե։ So ներողամիտ գլակ, գիտեմ սիրո դոնն է եւ աղվոր պատկամ գուզեք լսել, so հավանաբար գալի քիչ մասի boring-ի վրա լան է, well at least փամսովենք Աստծո խոսքի միջոցով եւ ցկենք որ իր հոգին մեզի լեցնե։ Ադոր համար քալ շաբաթ աս ջաշկերուտը պիտի ունենանք, որ ցեվով մկա եւ ջող ցեվով լեցնե իմ բագասս։ Գիտեմ ցեզ մե չեն հավատար եկեղեցի անդամ ըլալ, that's okay։ Ձեր վրան չեմ հարցագիր կոր։ Գան մարդիկ, որ չեմ ձեր աս եկեղեցին անդամ լալ, that's okay։ Միան քիտնալով, որ դուք հավատարիմ ցեվով հոս գուքակ, ամեն ինչ գխոսի, անսերը որնիկ Աստուծո Հիսուսի միջոցով աս եկեղեցին համար։ And ասիգալ ինձ գուրախացնի եւ գհբարդացնի։ Գիտեք հիշեցնի ան բամությունը որ գտեսնանք Սուրբ Գիրքին մեջ ուր հայրը երկու որդի ունեցավ եւ մեկումը երկուքնին սավ քացեք հողը աշխատեցեք մեկը այո սավ բայց չի կնաց մյուսը ոչ սավ բայց կնաց ով հորը գամքը գադարեց ան որ ոչ սավ բայց տեր գադարեց so ադոր համար ուրախ եմ որ ադոն որ հավատարիմ ցեվով ոսկուքան տեր գսեբեն որ ասիգա իրենց եկեղեցին է so քարեր չեմ ներգոր միանսի արիտ օգտագործեմ եւ սորվեցինեմ Ինչ է եկեղեցին, ինչ է Աստծո սերը եկեղեցին համար եւ ինչ է եկեղեցի անդամ գուզեն կլալ ад անցիկը որ փափակեցան անդամը լալ Ինչպես որ էսի շատ մը դարբեր նյութեր կան եւ բավական ծանր նյութեր են որ պիտի տեսնանք երկու շաբթվա ադեն եւ ադոր համար դարբեր գեդեր պիտի փերեմ որ ինչա որ գրնամ լման նգարմը փերել Ուրդեղեն սկսենք Սիրով Սիրով սկսենք Ինչ է սերը Ցեզ մեծամասնությունը հոսեին անցյալ դարի սիրո դոնի ադենը եւ աս բատկամը փերի ինչ է սերը եւ ասի որ լավ է որ մեծ գլուխները յետ բերենք որ վերահիշենք ինչ է սերը Ինչպես որ տեսանք հունարեն լեզվով նոր գդագարանին մեջ երբ սիրո մասին կխոսենք երկու դարբեր կկործածվին ֆիլեո եւ ագապաո եւ երկուքը շատ մոդ են մեկը մյուսին Սերը ֆիլեոին մեջ գամ ֆիլոս ասել է անհարաբերությունը որ գունենանք եղբայրներու հետ աս եղբարասիրությունը ուրդեղեն գստանանք Ֆիլադելֆիա եղբարասիրության քաղաքը եւ ասփարը մոտ 25 դարբեր անգամ կորզածված է նոր գդագարանի մեջ Մյուս սերը որ գտեսնանք նոր գդագարանի մեջ ագապաո կամ ագապե Դուք շատ գլսեք ասփարը ագապե
Ինչ է աս ագապեն։ Որ աս ագապեն մոտ 250 դարբեր անգամ կործածված է նոր գդագարանի մեջ եւ մոտ 90% որ կործածվի նոր գդագարանի մեջ սիրո մասին աս ագապե սերն է։ Աս սերն է, որ Աստված ունի իր եկեղեցին համար։ Աս ագապե սերը։ Եվ աս նույն սերն է, որ Աստված գուզե, որ մենք ունենանք մեկս մյուսին հետ։ Աս ագապե սերը։ Եվ այդ ճիշտ նույն սերն է, որ Աստված գուզե, որ մենք ունենանք իր հետ։ Աս ագապե սերը, որ գահայտնվի հարաբերություններուն մեջ, ամեն դարբեր հարաբերություններուն մեջ։ Եվ աս սերն է, որ Աստված գուզե, որ մենք սորվենք ինչ ենք եւ ապրենք։ Հիմա ուրիշ փառը գա հունարենով, որ սեր ասել է, եւ ասիգա էրաո կամ էրոս։ Աս սերը գփապակի ունենալ, it's a desire to have or to take possession. Հոնդերեն մենք աս փառը գարնենք, աս էրաո փառը հոնդերեն գունենանք էրոտիկ, կամ աս էքստասիվ խորուրդը, a passion or a desire. Եվ բավական հետաքրքրական է ինչպես Աստված չի կործածեր աս փառը նոր գդագարանին մեջ։ Կարծեմ ինքը գիտե վտանգը աս էրոս սերուն վրան եւ փնավ չի կործածեր։ Ուր է խնդիրները, ինչպես որ տեսանք անցյալ դարի, որ աշխարհը գուզե ապրիլ եւ վայելել աս ագապաո կամ աս ֆիլեո սերը, բայց գուզեն էրոսին գողմեն առնել օրնությունները։ Պիտի աս նգարկիչ ավելի փանամ բացատրեմ ցեզի։ Չենք կրնար ագապե սերը ունենալ էրոսին միջոցով, որտեվ ճուրը եւ յուղը չենք կրնար խառնել, չի խառնվիր։ Եվ ֆիլեո եւ կամ ագապեն չենք կրնար ապրիլ էրոսով։ Եվ ինչ է էրոսը։ Եթե պիտի կործածենք աս ագապե կամ ֆիլեո խորուրդը, սեր փառը կործածենք։ Եթե աս էրոյի խորուրդը կործածենք, ասիգա պիտի կործածեն փառը ցանկություն, lust. Սերը գուդա, ցանկությունը գառնի։ Սերը մյուս անձին համարն է, ցանկությունը իր անձին գմտածե։ Սերը պատրաստ է մեկումը համար մեռնել, ցանկությունը գուզե անձին advantage առնել։ Սերը անցնուրած է, ցանկությունը անցնասեր է։ Սերը հոգին բուդուղն է, ցանկությունը աշխարհին։ Ուրդեղեն գրնամ աս ճշմարտությունները գտնալ Սուրբ Գիրքին մեջ, ինչպես գրնամ գտնալ, որ սերը դալն է, զոհվիլն է, մեռնիլն է մյուս անձին։ Որ ինչ կտեսնանք Հովանու 3:16-ին է, այսօր շատ համարներ պիտի բերեմ, որ բավական կարևոր նույնն է։ Հովանու 3:16, կոց գիտեք դուք։ Սուադոր համար Սուրբ Գիրքին պիտի գարտամ, որ սխալ բառը չսեմ, չբարկանաք տաքս։ Վասնձի Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդին տվավ, որբեսի ամեն ով որ անոր հավատա չգործնվի, հաբա հավիտենական կյանք ունենա։ Okay, հիմա մի խանգարվիկ եւ ասիգա ասեմ, սերը ըսկացումը չէ սիրելիներ։ Սերը կյանք մնե, որ գսկսի ինչով ադեներ ցկողությունով, an attraction։ Սերը գսկսի եւ գրնա սկսիլ ցկողությունով, with an attraction։ Ադորմե վերջ commitment կառնի։ Ադորմե վերջ կորձ եւ նորեն կորձ եւ զոհ եւ ամեն ասփաները ընելով ինձի ըսկացումը գուդան, որ սիրո մեջ եմ։
Ասել է թե սերը ըսկացումը չէ, բայց սիրո նգարը ինձ գուրախացնի եւ գսեմ ես սիրո մեջ եմ։ Եվ ամեն ասփաները, commitment, կորձերը, sacrifice-ը, զոհը, ամեն աս իմ սիրո կյանքիս մեջ գբահե ինձի, զույգս, մինչև ամբողջ փոթորիկներ կամ difficulties, ամեն փոթորիկ կամ ամեն դժվարություն, որ մենք հոնդերեն պիտի անցնենք։ Գիտեք ինչու ամեն հարաբերությունը շատ սիրով գսկսի։ Ինչու, որտեղ ճշմարտաբար ժամանակ չունեցանք փոթորիկեն անցնենք։ Ադոր համար սկիզբը ամեն մարդ սիրո մեջ է, որովհետև փոթորիկը չանցանք։ Ամեն մարդ, որ զույգի մեջ գսկսի սիրո մեջ է, ինչու, որտեղ միան մյուս անցին գմտածենք։ Ուր գուզես յետալ, ինչ գուզես անել, ինչ գուզես դամ, ուզածդ ես բիդենեմ։ Եվ ад ստանալը մեզի ад ըսկացում գուտա, որ սիրո մեջ ենք։ Բայց ճշմարտաբար ժամանակ գուտանք եւ մարդու ինգած վիճակը յետ կուքա եւ մարդիկ սկսին բահանչել եւ իրենց ուզածը գուզեն, իրենց պետքերը գուզեն, որ հոգ տանին եւ գսենք այդ չես սիրեր, որտեվ չես դար։ Բայց մենք սկսանք սերը դալով։ Քիչ մասիկ այդ պիտի փանանք։ Խնդիրներ գուքան երբ դարբեր խնդիրներ կամ դարբեր դժվարություններ, դարբեր trials and tribulations գուքան, եւ մենք չենք կրնար ասոր վրային անցնել ինչով, սիրով, սիրո միջոցով, որ ստանանք այդ սիրո ըսկացումը։ Երբ դժվարությունները եւ նյութությունները գսկսին, ավելի թյուրին է անցը իր պետքերը փնդրե եւ չի գրվիլ սիրո համար։ Հիմա գիտեմ ասիգա it's a 1 2 3 thing, շատ արագ ծևով ասփաները փերի, բայց շատ իրական, շատ ճշմարիտ եւ խորուն բաներն են, եթե ժամանակը առնեք եւ մտածեք ասոր մասին։ Ուրդեղեն գսորվինք սերը, կամ ով մեզի պիտի սորվեցնել սիրել, պատասխանը ինչ է։ Հիսուս։ Հիսուս, Եփեսացիս 5-րդ գլուխը 25-րդ համարը գսե, այրեր, սիրեցեք ձեր գիները, ինչպես Քրիստոսն ալ սիրեց եկեղեցին ու իր անձը մատնեց անոր համար։ Իր անձը մատնեց, թամանչունի իր անձը դվավ։ He gave himself up եկեղեցին համար։ So եթե մեկ համար մգա կամ դարբեր համարներ կան, ուր պետք է սորվինք սերը ինչ է, հոստեղեն կսորվինք սերը ինչ է, որ Քրիստոս մեռավ եկեղեցին համար։ Հովանու 3:16 եւ Եփեսացիս 5:25 աղվոր մագարտակ են գրնամսել սիրո, ով մեզի պիտի սորվեցնե սիրել, եթե Սուրբ Գիրքը պիտի սորվեցնե մեզի սիրել։ Գուզեք դեսնալ սեր, գուզեք սորվիլ ինչ է սեր, գուզեք ապրիլ սերը, պատասխանը մերիր։ Մերիր։ Հիմա չեմ սեր կնա զոհե անցդ, եւ չեմ սեր կնա անցը զոհե, եւ չեմ սեր քորքի մբես եղիր եւ մերիր ցկա անցը վրատ կալի։ Գսեմ մերիր ինչպես Աստված սիրեց եւ իր որդին զոհեց եկեղեցին համար եւ ինչպես Հիսուս սիրեց եւ մեռավ եկեղեցին համար։ Հիմա գրնանք հասկանալ ինչ է սերի մագարտակը։ Աստված մեզի գուտա իր խոսքին մեջ։ Անցնուրած սերմը, զոհված սերմը։ Ադե սերը։ Իմ հարցումս ցեզի ինչ է սերը, ֆիլեո եւ ագապաո կամ էրաո։ Եվ եթե դուք պատասխանեցիք ագապաո եւ ֆիլեո, ճիշտ պատասխանեցիք։
Հարաբերության մեջ ուր երկու դարբեր անձիկ կան եւ երկուքը աս անցնուրած սերը գաբրին, աս զոհը գաբրին, հավատացեք բիդի աբրիկ երկինքի բաժինը ձեր կյանքին մեջ։ Եթե միան մեկ անց զույգին մեջ հավատացյալ է եւ ինքը Ադան գաբրի, ադիգա սեբեցեք շնորհք Աստուծո կողմեն եւ շնորհք է ավելություն, որ Աստված գուտացեզի, որ ձեր ոչ փրկված զույգին հետ գնաք եւ աղոթեք եւ սպասեք, որ ինքը փրկության գա։ Եվ եթե երկուքը հավատացյալ են եւ միան մեկ անց մգաբրի ասան, ես գսեմ հաջիկ փոխվեցեք։ Հաջիկ սորվիլ փոխվիլ։ Եկեք ինձի, ասեք մեր զույգին մեջ երկուքնից հավատացյալ ենք, միան մեկ անց ասան կաբրի, մյուս ադանք չաբրիր։ Ես ասված չեմ, բայց ասված ինձի աս mandate դվա, որ իր խոսքը սորվեցնեմ եւ աբրիմ եւ աս խորհրդակցությունը ստանանք Սուրբ Գիրքի միջոցով։ Սիրելիներ, փնավ ուշ չէ, բայց պետք է երկու անձիկը Աստուծո վստահին եւ քայլը առաջ անեն։ Եվ ադեսերը վարզավես սիրո բատկամը հոս է եւ գոհուսամ, որ աս 15-20 վարգանին մեջ գրծա բացադրել ինչպես գնանք ասերը աբրիլ։ Հիմա չեմ ուզեր քարոզել ինչ պիտի սպասենք, բայց կուզեի ավելի բացադրել ինչ են այդ քայլերը, որ պետք է անենք։ Եվ ամեն resultները, ամեն բդուղը դարբեր պիտի լա, ամեն զույգի մեջ դարբեր բաներ պիտի աբրիկ եւ հիանալի ձևով պիտի աբրիկ։ Ադե սերը։ Ինչ է եկեղեցին։ Սկսենք հիմա ցեզի շոկ մգուզեմ անել, հաջիկ ձեր աթորեն մի իննակ, բայց եկեղեցին աս շենքը չէ։ Եվ մի խանգարվիկ, բայց աշխարհին մեջ շենք մը պիտի չի գտնակ, կամ cathedral մը պիտի չի գտնակ, կամ հոգևոր շենք մը պիտի չի գտնակ, որ եկեղեցի գոչվի, ինչ որ Սուրբ Գիրքը մեզ գսորվեցնի։ Այո գրնակ ինձի լսել, որ գսեմ այո եկեղեցի գերտամ գոր, բայց ադիգա գսեմ, որդև իբր եկեղեցի շենքի դեմ ինչ ասել է եկեղեցի։ So գրնանք արագ ցևով ասել այո եկեղեցի պիտի երթանք եւ աս շենքին մասին խոսել։ Բայց Սուրբ Գիրքին մեջ շենքը եկեղեցին չէ։ Ինչ է եկեղեցին։ Սուրբ Գիրքին մեջ կգոչվի էկլեզիա։ Եվ ինչ ասել է էկլեզիա, ասել է the assembly of the people, մարդոց հավաքույթն է։ Ադե եկեղեցին։ Շենքը չէ, բայց հավատացյալներու հավաքույթն է։ Ասել չէ, որ ամեն անց որ եկեղեցի գուկա, գրնա գոչվիլ եկեղեցի։ Ան հավատացյալի մարմինն է, որ միասին գուկա, ադե եկեղեցին։ Սոսել է թե եկեղեցին կամ էկլեզիան խումբն է, անցիկ որ փրկված են, Աստուծո վախը ունին, Աստուծո սերը ունին, մարդիկ ինչպես դուք եւ ես։ Քանի օրինակներ պիտի բերեմ, կամ քանի օրինակներ Սուրբ Գիրքեն պիտի բերեմ, որ ով որ աս խորտին չի համաձայնի գրնա Սուրբ Գիրքը ցերկը առնել եւ Աստծո առջև քանքադը անել եւ ասիգատուկ Աստծո հետ վիճապանեք եւ ոչ թե իմ հետս։ Okay։ Սկսենք Հռոմեացիս 16:5։ Հռոմեացիս 16:5 գրված է, ասի Պողոս Արաքյանն է, որ նամակի մեջ կգրե, եւ անոնց դանը մեջի եկեղեցին ալ բարև ըրեք Եբենեդոս իմ սիրելիս, որ Աքայալի առաջին բդուղն է Քրիստոսին։
գրված է եւ անոնց դանի մեջ եկեղեցին so Բողոս արաքյալ չսեր որ դունի մեջ շենք մգա Բողոս արաքյալ գսե որ դունի մեջ եկեղեցին մգա շենքին անոնը ինչ է հոս դուն մներ ով էր եկեղեցին անհավատացյալները որ գհավատվեին ան դան մեջ Ասել է թե Բողոս արաքյալ գոչե էկլեզիան անհավաքույթը ուր հավատացյալները գուքան եւ ոչ թե այնտեղ ուր գերթան Սուրբիկը գսորվեցնե առաջին Կորինթացիս 3-րդ գլուխը 16-րդ համարին մեջ Չեք գիտեր թե Աստուծո դաջարն եք Դուք եւ Աստուծո հոգին ծեր մեջ գփնագի Նորեն Չեք գիտեր Աստուծո դաջարն եք Դուք եւ Աստուծո հոգին ծեր մեջ գփնագի Հաջորդ համարը առաջին Կորինթացիս 6-րդ գլուխը 19-րդ համարը 6:19 գսե մինչև 20 գսե Չեք գիտեր որ ծեր մարմինները դաջարն են Սուրբ հոգին որ ծեր մեջն է որ Աստուծմե արած եք ու դուք ծեր անցին դերը չեք քանզի քնով ձախու առնվեցակ ուստի փարավորեցեք Աստված ծեր մարմիններուն ու հոգիներուն մեջ որոնք Աստուծո գբատկանին Ինչ սել է որ սիրելներ ար դաջար չգա հին գդագարանին մեջ ուր հրյաները դաջարին գերթային ուր Աստված բիդի բաշտեին ամեն ադիգա վերջացավ Ամեն անցիկ որ մինչև այսօր Երուսաղեմ գերտան որ դերը բաշտեն ադ դաջարին ինչ որ մնաց ադ դաջարին վրան ամեն անցիկա անցեր է ինչու որտև նոր դաջար մգա եւ ասիգա հավատացյալն է մենք եկեղեցին Սուրբ հոգին դաջարն ենք ասել է թե ով է դաջարը ով է եկեղեցին հաջորդ սլայդը հաջիս Դուք եւ ես Չուզեցի նկարս տնել ասիգաթերի Ով է դաջարը ով է եկեղեցին մենք Մատթեոս 18-րդ գլուխը 20-րդ համարը գսե մեզի Քանզի ուր երկու կամ երեք հոգի ժողոված ըլլան իմ անունովս հոնեմ ես անոնց մեջ Հիսուս ավելի հերու գսե եւ գսե միան երկու անց պետք ունիս միան երկու անց պետք ունիս որ եկեղեցի գոչվիս որտեւ ես հոն պիտի ըլլամ Հիսուս գսե մենք ենք Սուրբ հոգին դաջարը եւ երկու կամ երեք անցի ներկա կգտնվենք եկեղեցի մնեք հաջորդ սլայդը մենք ենք եկեղեցին երբ միասին գուքանք Երկու տարբեր եկեղեցիներ կան Ընդհանուր եկեղեցին եւ դեղական եկեղեցին The universal church and the local church Ինչ է ընդհանուր եկեղեցին Ասիգա ամեն հավատացյալներն են Անցյալ, ներկա, ապակա, աշխարհի 4 կողմը մեռած կամ ողջ ընդհանուր եկեղեցին ենք Որտեղ են դառնեմ ասիգա նորեն առաջին Կորինթացիս 12-րդ գլուխը Առաջին Կորինթացիս 12-րդ գլուխը 10-րդ համարը մեզի գսե Վասեցի մենք ամենքս մեկ հոգիով մեկ մարմին ըլլալու մգրդվեցանք թե հրյաներ, թե հեթանոսներ, թե ձարաներ, թե ազատներ եւ ամենքս ալ մեկ հոգի խմեցինք Մենք մեկ հոգի մեջ ենք, Սուրբ հոգին մեջ ենք, մեկ հոգի մեջ ենք, մեկ մարմինի մեջ ենք Նորեն հաջորդ սլայդը որ ճիշտ հասկնաք Ասի անցյալ, ներկա, ապակա եկեղեցի, հոս, հոն, ամենտեղ ընդհանուր եկեղեցին են Քրիստոսին Ընդհանուր եկեղեցին են Քրիստոսին Ով որ ինձ գիտե ինչ չափ ես դեղական եկեղեցին շատ կսիրեմ, բայց քաղնիկ մգուզեք,
ամենամեծ ուրախությունը ստացա, երբ ընդհանուր եկեղեցին մեջ փամը ցանեցի։ Երբ ուրիշ եկեղեցի մեջը գրծա օրնության բաճար մըլալ, ամենամեծ ուրախությունը ստացա, որ Աստծո թագավորության մեջ money in the bank գտնեի գոր։ Իմ շահս չի գար, իմ դեղական եկեղեցիս մեջ շահ չի գար, բայց ինչ մեծ ուրախություն գտնալով, որ Աստծո ընդհանուր եկեղեցին մեջ գրծա բզդիկ փամ մղնել։ Ով է մարմինը։ Մենք եկեղեցին եւ քալ շաբաթ պիտի տեսնանք մանրամասնությունը դեղական եկեղեցին, մարմինին եւ ինչպես Սուրբ Գիրքը մեզի կխոսի, ինչպես Քրիստոսն է գլուխը, մենք իր մարմինն ենք եւ դարբեր անդամներ ենք։ So ասիկալ շաբաթ պիտի տեսնանք, բայց այսօր գրծանք տեսնալ ինչ է ընդհանուր եկեղեցին։ Հիմա իմ սիրած բանը գուկա դեղական եկեղեցին։ Դեղական եկեղեցին, ասի սրբրային է կամ սրբրային չէ։ Նայենք Սուրբ Գիրքը ինչ կսե դեղական եկեղեցին մասին։ Առաջին քաղաքացիս, առաջին գլուխը, առաջին երկու համարները։ Բողոս առաքյալ եղած ոչ թե մարդոց մե կամ ոչ թե մարդու ցերկով, հապա Հիսուս Քրիստոսին ցերկով եւ Հոր Աստուծո, որ զանիգա մերելներեն հարուցանեց եւ բոլոր եղբայրները, որոնք ինձի հետ են քաղաքադիո եկեղեցիներուտ։ So ինչ է հոստեղը? To the churches of Galatia. Եկեղեցիներ, բազմաթիվ եկեղեցիներ կային, ուր քաղաքացիս եկեղեցիները շատ մեծ եկեղեցիներ կային։ Եդ երթանք Հռոմեացիս առաջին գլուխը, Հռոմեացիս 16-րդ գլուխը 5-րդ համարը։ Եվ անոնց դանը մեջի եկեղեցին ալ բարև ըրեք։ So դեղական եկեղեցի մը գար, դունի մը մեջ է Բողոս առաքյալ իրենց կփարևե։ Colossians chapter 4 Գորընթացիս 4-րդ գլուխը 15-րդ եւ 16-րդ համարը։ Վասնձի թեև դուք 10,000 No, գներեք։ Գողոսացիս, Colossians chapter 4, Գողոսացիս 4-րդ գլուխը 15-րդ եւ 16-րդ համարները։ Բարև գնեն ցեզի սիրելի Ղուգաս բժիշկը, no, գներեք ասեն օրեն գոր Առաջին թող Կորինթացիս Թեսաղոնիկի Ատուլեք անգլերենով գարտանք Give my greetings to the brothers at Laodicea and Nympha and the church in her house. And when this letter has been read among you, have it also read to the church of the Laodiceans, and see that you also read the letter from Laodicea. So դարբեր եկեղեցիներ կան եւ Բողոս առաքյալ իր նամակները դարբեր եկեղեցիներ կղրգեր եւ գսեր թուքա իրենց նամակները գարտացեք եւ իրենք ծեր նամակները գարտան։ Դեղական եկեղեցի մգա, այո, մեր հաջորդ վերջին սլայդը, ասե դեղական եկեղեցին։ Ընդհանուր եկեղեցին, բայց դեղական եկեղեցին եւ ամեն անց անձնական հարաբերություն Աստծո հետ։ Գրնանք ասել, որ դեղական եկեղեցին եւ ընդհանուր եկեղեցին եւ անձնական հարաբերություն Աստծո հետ սրբրային բան են։ Այո, սրբրային բան կա, որ գոչվի դեղական եկեղեցին եւ մեզի պես հավաքույթ մնեն։ Ինչպես որ ընդհանուր եկեղեցի մգա, դեղական եկեղեցի մգա եւ քալ շաբաթ պիտի տեսնանք Աստծո սերը, որ ունի իր եկեղեցին համար եւ ամեն եկեղեցիներուն համար։
Ինչպես որ սի ասիգա սիրո դոնին համար ամենա boring բատկամը պիտի լա, բայց կհուսամ որ գուշ ցևով դուն պիտի երթա քիտնալով ինչ է սերը եւ ինչ է եկեղեցին եւ աս արիտները օգտագործենք որ սկսենք ապրել սիրո բատկամը Հիմա ցեզի էսի որ բաշտամունք են վերջ surprise մը ունենք ցեզի եւ հյուրասիրություն մը գա յետև ցեզի Ասիգա Վարդանյան եւ Թալասյան ընտանիքն է որ մեզի գհրավիրեն ամեն մարդի յետև որտեւ գուզեն դոնել անցի մը դարեթարցը անցմը որ ոչ միան ընդհանուր եկեղեցին սիրեց բայց դեղական եկեղեցին սիրեց մեր սիրելի բարգև եղբայր Թալասյանին 80-րդ դարեթարցն է այսօր որ պիտի դոնենք եւ հաշիվները արակրի 2012-ին աս եկեղեցին խնդրեց որ իր հովիվը ըլլան ով գհիշե բարգև եղբայր քեզի բիճի հարցնեմ որ գարլիթում գիտես ով գհիշե որ դարին բարգև եղբայրը սկսավ աս եկեղեցին հովիվը ըլլան 1977-ին Եվ եթե 2012 առնեք եւ 1977-ը հանեք, քանի տարի գլա 35 տարի աս եղբայրը ծառայեց աս եկեղեցին 35 տարի հովիվը մեկ եկեղեցին հոգ տարավ եւ ինչ մեծ փառք ուզեմ տալ ինչ հիանալի բան է որ Աստված անցիմը աս գոչ գուտա Եվ այսօր Վարդանյան եւ Թալասյան գողմեն գուզեն մեզի աս եկեղեցին հրավիրել, որ միասին հաց կդրենք եւ հիշենք իր 80 տարեկաները։ Եկեք կոչենք աղոթով։ Ետնավոր հայր իսկապես փառք ուզենք բերել քեզի դեր ասի հիանալի օրվան համար։ Դեր փառք ուզենք տալ, որտեղ այսօր որ մարդ Արարածը Սիրո դոնը ստեղծեց մենք կնանք խոսքիդ մեջ մտնալ եւ տեսնալ եւ ապրիլ ինչ է սերը դեր փառք ուզենք տալ որտեղ կհասկանանք ինչ չափթուն մեզի սիրեցիր որ մեածին որդի տվիր որ մեռնի մեզի համար եւ դեր փառք ուզենք տալ որտեղ կհիշենք ինչապ որդի մեզի սիրեց եւ Հիսուս ասված իր յանքը տվավ եկեղեցին համար եւ դեր կխնդրենք որ քու հոգիդ միջոցով մենք հասկանանք ինչ է աս անցնուրած սերը աս մեռնիլ մեր սիրելիներուն համար Սուրբ Հոգի Աստված կխնդրեմ որ ցուն քաս եւ գենթանացնես աս սիրո պատկանը Դեր սկսենք ապրիլ եւ վայելել երկինքի բաժինը սիրո միջոցով Հիսուսի անունով գաղութենք ամեն